1941 թվականի հունիսի 22-ին Գերմանիան իր դաշնակիցների հետ հարձակվեց խորհրդային միության վրա։ Խորհրդային պատմագիտությունը այս պատերազմը կոչեց հայրենական, և իր ողջ գոյության ընթացքում նրան հաղորդեց քարոշչական բնույթ։ Այն խորհրդանշում էր խորհրդային միության անպարտելիությունը, սերունդներ դաստիարակվեցին հայրենականի հաղթանակով։ ԽՍՀՄ-ում չկար մարդ, որ չճանաչեր պատերազմի սկիզբը ազդարարած Լևիտանի ձայնը։ Четыре часа утра, день объявления войны, германские войска напали на нашу страну. Գերմանիայի դեմ պատերազմն իրենց մաշկի վրա զգացել են խորհրդային բոլոր քաղաքացիները։ Նրա մասին գրվել են գրեթե միլիոնավոր հոդվածներ, գրքեր, նկարահանվել են ֆիլմեր։ Ավելին, մինչև հիմա կազմակերպվում են մասսայական բեմականացումներ, որոնց նպատակն է ցույց տալ պատերազմի քիչ թե շատ իրական կողմը, նույնիսկ Հայաստանում։ Ահռելի է հայրենական պատերազմից մնացած մշակութային ժառանգությունը։ Մինչև այսօր մենք լսում ենք պատերազմական երգեր, նույնիսկ չհիշելով, որ նրանք գրվել են հեռավոր 40-ականներին։ Սակայն հակառակ այսպիսի տարածվածության ու լուսաբանմանը բազմաթիվ փաստեր մինչ այսօր էլ շարունակում են քիչ հայտնի մնալ։ 80 տարի անց էլ ներկայացվում են փաստեր, որոնք սենսացիոն են և գիտական, հասարակական նոր վեճերի առիթ են դառնում։ Օրինակ, մինչ այսօր թեժ վեճեր են ընթանում ռազմական կորուստների վերաբերյալ։ ԽՍՀՄ զոհերի թիվը տարբեր հաշվարկներով 26 միլիոնից հասցվում է 45 միլիոնի։ Ընդ որում ապացուցված է, որ առնվազն 2 միլիոն մարդու ճակատագիր շարունակում է անհայտ մնալ։ Փոքրիկ երեխաներ, 13-14 տարեկան գերմանացի երեխաներ, ֆաու փամփուշտով մեզ գնդակոծում էին։ Ես զեկուցեցի հրամանատարին, գնդապետին, մեր գնդի հրամանատարին, ասաց կրակում ավեր էտ, ասում հատ, եղս ոչ շաս ասում ախար երեխայա, բայց մեկ կվրա կրակում ա, ասում բայ ախար ոնց ամենք, ասը հետևը, մեկ ինչ որ ավտոմատով վրե կրակվա ոտներ տակ վախած մետ երեխանել լաց էին էլ։ Սնայպեր նեկա դրան որ չվասետ դերի խակը զոյգը կծի պախ։ Քիչ հայտնի է այն փաստը, որ Գերմանիայի դեմ պատերազմը խորհրդային միությունը փաստացի ավարտել է 1955 թվականին կառավարության հատուկ որոշմամբ, քանի որ 1945 թվականի մայիսին Գերմանիայի կապիտուլացիայից հետո ԽՍՀՄ-ը չստորագրեց խաղաղության պայմանագիրը։ Մոռացված փաստերից է այն, որ 1947-ից մինչև 1965 թվականը խորհրդային միությունը փաստացի չէր նշում հայրենականի հաղթանակը, քանի որ մայիսի 9-ը սովորական աշխատանքային օր էր։ Ամենից սկզբունքային խմբագրումներից մեկը վերաբերում է պատերազմի սկզբին, քանի որ 1939 թվականի Մոլոտով-Ռիբենտրոպ պայմանագիրը ներկայացվում էր որպես խաղաղության պայմանագիր, այնինչ պայմանագրի գաղտնի մասով երկու պետությունները բաժանեցին Լեհաստանի, Լիտվայի, Լատվիայի, Էստոնիայի, Ֆինլանդիայի և Ռումինիայի տարածքները, դարձան սահմանակից, ինչն էլ հնարավորություն տվեց գերմանացիներին անակնկալ հարձակվելու։ Один из боксеров стоит в боевой стойке и готов нанести решающий, нокаутирующий удар по противнику. А его соперник в это время еще не одел перчатки. Вот так, в самом широком понимании вот этой основной мысли сложилась война с первых же дней. Այսօր էլ հայրենական պատերազմի թեման շարունակում է ակտուալ մնալ ոչ միայն այն պատճառով, որ կենդանի է հիշողությունը, այլև այն պատճառով, որ այն ունի նաև քաղաքական կողմ, օրինակ հայ-ռուսական բարեկամության ընդգծման համար։ Сегодняшнее мероприятие, безусловно, является данью уважения героям
и нашим дорогим ветеранам Великой Отечественной войны, и в то же время символом незыблемой армянско-российской дружбы, взаимопомощи и солидарности. Мез хайрис хамар евс хайренакан патеразми усумнасилютюне каревор нишанакутюн уни, кани вор кан базмати варраспелнет, воронг шарнакумен угэкцел мез. Геворг Емельянов, Суранкин.